Եվ այս ջղաձգումների մասին, երեկվա, այսօրվա, ես չեմ հասկանում, ձեր խնդիրը ո՞րն է։ Գյումրիի ընտրության արդյունքները դուք չեք բողոքարկել։ Գյումրիում հակաօրինական բան ա տեղի ունեցել։ Ինչի դեմ եք պայքարում, ինչը թույլ չեք տալու։ Թող Փաշինյանը հրովարտակ արձակի, որ Հայաստանում արգելված են, ինձ ընդհատել են, հիմա կավարտեմ։ Որ Ես եմ որոշում իմ հետ տենց խոսալ, տիկին Վարդանյան, չի կարելի։ Այսինքն շուռ գալ ձեռքով ինձ ասել, ինձ ընդհատել են, ես հեսա կավարտեմ, ավարտվեց ձեր ելույթը, նստեք ձեր տեղը։ Հա, այսինքն դա նշանակում է, որ բանախոսը պետքա շուռ գա ազգային ժողովի նախագահին ձեռով անի, ասի ես կորոշեմ, ուրեմն ես եմ ստեղ որոշելու, ազատեք ամբիոնը։ Հովիկ Աղազարյան, համեցեք։ Պարոն Բագրատյան, պարոն Բագրատյան, լռություն։